Մարջան, մի հատ էս տորթից էլ փորձի։ Չէ, ջան, ապրե, շատ չեմ ուզում։ Մարի, իրոք շատ համով ա, փորձի։ Շուշի, էլի կքիչիր հիմա էլ դու։ Մարս, եթե չօգտվեցիր, ես էլ եմ միանալու իրանց։ Չէ, երեխեք, էս արդեն բռնություն է։ Բռնություն չի։ Ուղղակի ուզում եմ, որ դու էս տանը զգաս ինչպես ձեր տանը։ Էս տունը նաև քո տունն է։ Էրիկ ջան, էս տունը սկի քո տունը չի, ուրեմն էս Մարիինը լինի։ Եթե չես մոռացել, էս տունը մեր համար պապիկդ ա առել։ Ինչեր ես խոսում, մամ։ Էժ, ինձ թվում ա ճիշտ կլինի, որ ես գնամ։ Շատ ճիշտ կանես։ Ներկա պահին գնալու քո ամենաճիշտ որոշումը կլինի։ Մարին ոչ մի տեղ էլ չի գնա։ Մարին կմնա էս տանը այնքան, ինչքան որ ինքը կցանկանա։ Մարին էս տանը սպասված հյուր ա։ Ավել ճիշտ հյուր չի։ Էս տունը իրանն էլ ա, ու լավ կլինի, որ այդ ամեն ինչը շուտ գիտակցես։ Ո՞նց ես խոսում մորդ հետ։ Եթե չես ուզում հետդ սենց խոսամ, մյուս անգամ Մարին այդ վերաբերմունքը ցույց չտաս։ Էրիկ, ինչեր ես խոսում։ Ես իրան ասացի այն, ինչ որ պիտի ասեի։ Հայրս, իրականում այս ամեն ինչի շուրջ ես մամայիդ հետ խոսել եմ ժամանակին, բայց ոնց տեսնում ես, ոչինչ չի փոխվել։ Ես միշտ կողքդ եմ լինելու։ Դու իմ քուրիկն ես, ու ինչը իմն ա, այդքան էլ քոնն ա։ Ու պիտի մաման էլ այդքանը հասկանա։ Ուղղակի սխալ էր մեր այստեղ հավաքվել, Էրիկ։ Սխալ չի։ Էլի եմ կրկնում, դու իմ քուրիկն ես։ Ու ինչը իմն ա, նույնը քոնն ա։ Միշտ հետդ եմ, էդ լավ հիշի։